թե ով է Ջերարդ Գաֆէսճեանը։ Գաֆէսճեանը ծնվել է 1925 թվականին Բրուքլինում, հայ ներգաղթյալների ընտանիքում։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո աշխատանքի է անցնում West Publishing ընկերությունում, որտեղ հասնում է մինչև գործադիր տնօրենի պաշտոնին։ Իսկ թոշակի անցնելուց հետո իրեն ամբողջությամբ նվիրում է Հայաստանի բարօրությանը։ Գաֆէսճեանը հիմնադրում է Հայաստան հեռուստաընկերությունը, ներդրումներ է կատարում ֆինանսների, էներգետիկայի և մի շարք այլ ոլորտներում։ Հայաստանի զարգացմանն է ուղղում շուրջ 128 միլիոն դոլար։ Նրա ամենամեծ ձգտումներից մեկն էր Հայոց ցեղասպանության թանգարան հիմնադրել Վաշինգտոնում, սակայն անցնելով մի շարք դատական պրոցեսներով՝ այդպես էլ չի հաջողվում հիմնել թանգարանը։ Հայաստանում նրա ամենամեծ ներդրումներից մեկը Կասկադ համալիրի ամբողջությամբ վերանորոգումն է։ Գրեթե քայքայված շինությունը վերածում է Գաֆէսճեան արվեստի թանգարանի, որտեղ 2009 թվականից ի վեր այցելել է ավելի քան 1 միլիոն զբոսաշրջիկ։ Բացի դրանից նա մեծ աջակցություն է ցուցաբերել հայկական տարբեր կազմակերպությունների բարելավման համար։ Հանդիսացել է ամերիկահայ ամենահին պարբերականի The Armenian Reporter թերթի սեփականատերը։ Գաֆէսճեանը հավատում էր, որ հաջողությունն իսկական արժեք է, եթե դա ծառայում է քո ժողովրդի բարօրությանն ու մշակույթի պահպանմանը։